Կարանտին օր 27-րդ Արդեն 4 ամիս է տնից դուրս չեմ եկել Ես միշտ մտածել եմ, որ մարդիկ մարդասպան ոչ թե դառնում են, այլ ծնվում են Մի բան կա, որ ծնվածը դողանից քեզ հուշում է, որ դու կամաց հասնում ես այն պիկին, որ պետք է անցնես, քայլ կատարես մարդկության մեծագույն մառայլի վրով ու պետք է ոչնչացնես դիմացինիդ կյանքը Փոքր տարիքում դա կարա չարտահայտվի, մնա քո մեջ, քո մտքերի ու մտահորիզոնների մեջ, այդ անհագարյան ծարավը կարա մնա ու չարտահայտվի, ես ճակատագրին չեմ հավատում, բայց գիտեմ այն ինչ որ ես արել եմ, սուտ լրացրել եմ տողեր, որոնք վաղուց արդեն գծված էին Չգիտեմ այդ որ հավատքի մեջ է տեղավորվում քրիստոնեության, հինդուիզմի, մուսուլմանների հավատքի Գիտեմ որ երբ որ սկսեցի իմ գործունեությունը այդ ասպարեզում իմ մարտահան ակնկալ չէր Ես գիտեի ում և երբ և որտեղ պիտի սպանեմ ու ոչնչացնեմ Դա շոկային էր ինձ համար Տասուտ տարից լրացավ գնացի բանակ Ինչքան երազանք միտք ցանկություն ունեի թողեցի ստե ու երբ որ նամակ էի գրում տնեցիներին կամ սիրածս աղջիկան կամ ընկերներիս Ես նամակ էի գրում նաև իմ երազանքներին, որովհետև բոլորը ստե էին ու ես մենակով ընդեի Ես ու իմ ինքնապահպանման բնազդս որ ամեն գործողությունն ինձ դասավորեմ, որ մաքսիմալ ապահով լինի իմ կյանքը հետագայում Մի օր Սովորականի պես քնած էինք ու սկսվեց պատերազմը Մեկը, որ վերևներում նստած իր ապրուստի մասին է մտածում ու չգիտի ոնց արդարացնի այդ ամեն ինչը հայտարարում է պատերազմ կողքի երկրին Իսկ կողքի երկիրն էլ մեծ հաճույքով ընդունում է Ճիշտ է ներքևի սֆերաներում այդ ամեն ինչը իջնում է հենց որ հայրենասիրություն, մեզ պատերազմ են հայտարարել, մենք պիտի պաշտպանվենք, պիտի պահպանենք մեր հողերը և այլն, բայց վերևներին Այն սովորական մարդուն, ով իր առօրյա կյանքում գոյատևում է ապահովելու մարկը գնար կանաչի կառներ ու գյուղերից ու կբերեր կծախեր քաղաքի մեջ մի սեղանիկ դրած կենտրոնական փողոցներում ու փոքր վճարներ կտար դրամական պարգևներ ոստիկանական PPS-ի աշխատողներին, որ իրան ձեռ չտան Այդ ձևի սովորական մի մարդ հայտնվում է վերևներում ու սկսում է պաշտպանել իր ունեցածը այն ունեցածը, որը իրականում գողացել է, բայց ինքը չի մտածում, որ գողացել է, ինքը մտածում է, որ դա դրած էր ու ինքը ուղղակի վերցրել է, եթե ինքը չվերցներ, ուրիշը կվերցներ, ուրեմն ինչի պետք է հիմարություն գործի ու ինքը չվերցնի։ Այդ ձև սովորական երկու մարդիկ ու դրանց նման սովորական, դրանց տակի գտնվող մարդիկ ու նույն ձևի սովորական, նույն հատկանիշներով, նույն ցանկություններով դրանց տակի գտնվող մարդիկ, ովքեր բոլորը ցանկանում են պաշտպանել մենակ իրանց ունեցվածքը։ Այդ ամեն ինչը սիրուն դնում են մի հատ հայրենասիրություն կոչվող պակետի մեջ, որ կարողանան գտնել համախոհներ
որ կարողանան մնացած մարդկանց օգտագործեն իրենց նպատակին, որ ինչքան հնարավոր է իրենց իշխանությունը երկար պահպանեն ու իրենց քրփածը ավելացնեն ու պաշտպանեն։ Այդ ձև մի սովորական օր, երբ որ այդ սեղանիկ դրած վաճառողը որոշեց, որ մարդիկ արդեն հասել են այն գիտակցությանը, այն բուռն պայթմանը, որ իրան պետք է քահից ներքև գցեն, որտեվ հասկացել են, որ այդ մարդը ոչնչություն է, ու իրենց կրփում է, ու իրենց արունը խմում է, այդ մարդը որոշեց, որ հայրենասիրության ֆոնի ներքով պիտի պատերազմ հայտարարի կողքի պետությանը, որպեսզի մարդկանց մտքերը ցրի։ Մինչև այդ ոնց էր անում։ Անում էր շոու բիզնեսի միջոցով, մարդկանց ապահովում էր զրելիще, առնում ու ծախում էր մի խումբ մարդկանց, ովքեր ունեին երազանքներ, ու մանկուց սրսկել էին, որ իրանք դառնալու են հաջողակ, իրանց հետևից գնալու են մասսաներ։ Այդ ձևի մարդկանց շնորհիվ մեր փոքրիկ առևտրականը պահպանում էր իր իշխանությունն ու ունեցվածքը։ Մի օր հասկացա, որ այդքանը քիչ ու պատերազմ հայտարարեց կողքի պետությանը։ Ինքը պատերազմ հայտարարեց, բայց ովքեր էին առաջնագծում։ Միգուցե իրանց առաջնագծում պրոֆեսիոնալ մարդիկներ էին, պրոֆեսիոնալ մարդասպաններ, բայց նրանց շարքերում կային նաև իմ նման 18 նոր բոլորած կամ կապ չունի, թեկուզ 20-25 տարեկան երիտասարդներ, ովքեր իրանց երազանքները թողել էին իրանց քաղաքում, իրանց սերը, իրանց մտերմությունը, իրանց բարեկամական հարաբերությունները, իրանց հարմարավետությունը թողել էին քաղաքում ու եկել էին բանակ։ Հայրենասիրություն կոչվող եթերի ներքո։ Դե պատերազմ հայտարարեց, ինչ պիտի անենք։ Այն որ մարդիկ հոտային կենդանիներ են, դա հասկանալի է ու պարզ, բայց բանակում այդ ամեն ինչ ավելի լավ հասկացվում։ Դու գիտես քո հոտին նոխազը ով է, չոբանաշները ովքեր են, չոբաննով է, քեզնից ինչ են պահանջում։ Մեզ էլ բանակում ոչխարի նման ամիսը մի անգամ խոսում էին։ Ճիշտ է մեր մորթին չէին օգտագործում, բայց դե պարզ չի դեռ մորթին, որ նա իրական մեզ ամբողջությամբ էին օգտագործում։ Մենք իրանց դեմ եկած մսաղացին բավարարող մսերն էինք, որ պետք է մտնեինք ատամիտակ ու ինչքան հնարավոր է շատ զբաղացնեինք այդ մեխանիզմին, որ շուտ փչանար։ Ամեն մեխանիզմի ունի իր գոտնեստը։ Ասենք մի մսաղած ունի 100,000 կիլո աղալու կարանտինի։ Մենք այդ 100,000-ն էինք, ովքեր պետք է անցնեին մսաղանցի միջով, որպեսզի այն փչանա։ Այդ օրը որ պատերազմ հայտարարվեց, ես պոստերում էի իմ նոր նշանակ ընկերների հետ, երբ որ կյանքը քեզ գցում է մի մեծ քաքի մեջ, ու անկախ քեզանից այնտեղ փնտրում ես քեզ համախոհներ, որովհետև մենակ դժվար է, այդ նույն հոտային մարդկային ցանկության զգացմունքն է, որ ուզում ես հոտի մեջ ելնես, որովհետև ապահովես, այդ քո ստեղծած փոքրիկ հոտը, թե ինչ կարգավիճակ դու կունենաս, արդեն քեզնից է կախված, քո կարողություններից, ցանկություններից ու ամբիցիաներից, բայց հոտը պետք է քեզ։ Մենք էլ մեր փոքրիկ հոտով կանգնած էինք սահմանին, երբ որ իմացանք, որ պատերազմը սկսել։ Պատերազմը երբ որ սկսում է, դու չգիտես թե ինչ է կատարվում շուրջդ։
մենակ տեսնում ես մի մեծ մսաղած, որ ուտելով, լափելով գալիս է քու վրա ու մտածում ես ոնց անեմ դեմը առնեմ, որ չգնա հասնի իմ մոտիկներին, հարազատներին, սիրելիներին։ Դե իհարկե վերևներում քո այդ ցանկությունը շատ մեծ հաճույքով օգտագործում են։ Մենք էլ չհասկացանք, թե ոնց ռումբերը, տանկերը, հետի օտնը մոտեցավ մեզ, փոքր խումբ էինք 14 հոգուց բաղկացած։ Որոշել էին հենց մեր մասով անցնել, մեր բախները տեղեր բերել։ Ճիշտ է, սաղ կյանքիդ ընթացքում քեզ սովորացնում են, որ այն երկիրը, որից վնաս է սպասվում, որից վտանգ է սպասվում, քեզ սովորացնում են, որ այդ մարդիկ քո թշնամիներն են, իսկ թշնամին ինչ է։ Թշնամին մարդ չի, թշնամին շուն է, թշնամին գայլ է։ Թշնամին ունի երազանքներ, ցանկություններ, ընտանիք, բարի մտքեր։ Մենք գիտեինք, որ մեր վրա հարձակվել են շներ։ Ու երբ որ մենք կրակում էինք նրանց ուղղությամբ, մեր խիղճը մեզ չէր տանջում։ Դե նախ նրանք հեռու էին, տեսնում էիր ինչ-որ քայլող չոփիկներ։ Նման մեշենի վրա կրակելը ոչ մի բարդություն չի կայացնում։ Այդ բանք ուղեղը չի հասցնում ֆիքսի, որ նա էլ է մարդ։ Չէ, ընդհակառակը քեզ սովորացրել են, որ նա մարդ չի, նա շուն է։ Բնականաբար բոլորս կազմ պատրաստ դուրս եկանք խրամատ ու սկսեցինք կրակել։ Այդ ամեն ինչը երկար տևել չէր կարող, որովհետև անհավասար կռիվ էր։ Ու չհասցրեցինք հասկանանք ոնց, մնացինք 3 հոգով, շրջանի մեջ էինք, շուրջ բոլորը շներ էին։ Ու երբ որ նրանք մոտեցան արդեն, մենք բնականաբար հանձնվեցինք ու երբ որ նայում ես նրանց դեմքերին, հասկանում ես, որ իրոք նրանք շներ են, որովհետև այդ պահին նրանք խրախճանքի մեջ են, ինչ-որ փոքրիկ մենամարդ հաղթել են, իրանց ձեռքի տակ գտնվում են մարդիկ, ովքեր անկարող են պաշտպանվել ու դրանց հաշվին իրանց ինքնավստահությունը հասնում է տիեզերք ու փայլում է նրանց գազանային աչքերը։ Մեզ 3-ից չլով փալասով, թոկով, չգիտեմ ինչով կապ կպեցին, գցեցին փոսը։ Ես հենց սկզբից հասկացա, որ մեզ թաղելու համար չեն գցել փոսը։ Ինչքան էլ որ նրանք մեզ նայում էին, հենց ոնց որ շանը կնայեն, բայց իրենք ունեին հրամանատարներ, որոնց պիտի ենթարկվեին։ Ինչ-որ մեկը կիսատ պռատ մեր լեզվով խոսալով հասկացնում էր, որ ինֆորմացիա տանք իրան։ Այդ բային են հերոսական ոգին, որ ասում են գալիս է մարդու վրա, ես չզգացի ոչին ոչ ընկերներիս վրա։ Մենք վախեցած էինք։ Մեր մոտ աշխատում էր ընդամենը մի ոգի, մի միտք, մի պաշտպան ունեինք, դա ինքնապաշտպանության բնազդն էր, ինքնապահպանման բնազդը։ Միշտ, երբ որ ծայրահեղ վիճակում ես, որ կյանքը մազից է կախված, փորձում ես գտնես այն լուսավոր հուսադրող կետերը, որ կա քո շրջակայքում։ Այդ հուսավ դրող կետերն էր, որ մեր վրա դեռևս հող չեն լցրել։ Չեն եկել կանգնել փոսի վրա ու կրակել ու վրներս հող լցրել, ուրեմն դեռ ապրելու ենք։ Չգիտեմ դրան ոնց են ասում, որ կյանքը տաճկիտ առաջով անցնում է, թե ինչ, բայց մտաբերում ես բոլոր այն լավ պահերը, որ եղել է կյանքը մտնում, նաև վատ պահերը, որովհետև այդ վատերն էլ ես նորի ֆոնի վրա արդեն շատ լավն են։ Այն բոլոր ճնշող, նվաստացած վիճակները, փոքրիկ ստորացումները, ամբիցիաների տարորումները, որ վերապրել ես ու ապրել ես, այս կյանքում գումար դառնում են հաճելի, բարի հիշողություններ, այն փոքրիկ թշնամիներին, որ թողել ես քաղաքում, գումար դառնում են հարազատ մարդիկ ու կուզես հենց այդ պահին տենաս ու գրկես, որովհետև դուք 3-ով եք ու այդ 3-ը շրջապատված եք շներով, թշնամու շներով։
Փոսից դուրս լսում էինք ծիծաղի ձայներ, հանգիստ մարդիկ իրանց առօրյա ոնց որ ապրելուց էին, ոչ մի արտասովոր բան չէր եղել իրանց համար, իրանք հանգիստ էին, հաղթել էին ինչ-որ փոքրիկ մենամարտ, հիմի հանգստանում էին, խմում էին, երգում էին, ուրախանում էին, փոքր ժամանակ, երբ որ գնում էինք անտառ, հարազատներով ու մեր մեծ գերդաստանով, ոչխար էինք տանում հետներս։ Այդ ոչխարը մի քանի ժամ ապրում էր մեր հետ, ճիշտ է կապկպած ոտերով ու մի տեղ գցած, բայց ապրում էր։ Ու մենք էլ սրանց նման հանգիստ, ուրախ, թեթև, առօրեական, վայելում էինք բնությունը, ու ոչ մեկիս մտքով չէր անցնում ինչա մտածում այդ պահին այդ խեղճ ոչխարը, ինչա զգում, որովհետև իր աչքին մենք թշնամիներ էինք, մենք գելեր էինք, գազաններ էինք, որ կապկպել են իրան ու գցել են գետնին ու շուտով պիտի մորթեն, բայց մենք սովորական բան էր, դրանց մարել այդ ամեն ինչը սովորական բան էր։ Երևի խրախճանքի նոպաները թուլացել էին ու նոր զգացողությունների կարիք ունեին, որոշեցին մեզ փոսից հանել։ Սկզբից հանեցին, քաշքշեցին մի քիչ, չէին հարվածում, ամենայն դեպս ուժեղ, շատ զգուշությամբ էին վարում մեր հետ։ Այդ նույնիսկ թվում էր, թե դողում են մեր կյանքի վրա։ Հետո ընտրեցին սմբոյին։ Բոյով նիհար ուրախ դեմքով մի տղու, ում հետ 14 օր մեկ պոստեր էինք բարձրանում ու գիշեր ցերեկ անցկացում։ Սմբոյին ընտրեցին ու սկսին հանվացնել։ Հանվացնելը որն է, ճղում էին շորերը վրից։ Սմբոն աղերսագին հայացքով նայում էր մեզ, ոնց որ ոչխարը գնայի իրա ոչխար ընկերներին, բայց մենք ինչ կարայինք անենք։ Վահրամը գոռում էր, զայրույթից, թե վախից, չգիտեմ, բայց գոռում էր ու թվում էր, թե փորձում է ազատվի կապերից։ Ամեն ինչ ապարդյուն էր։ Ես պառկած էի վախը աչքերից մեջ, համակերպված։ Գիտեի սրանց հետո ինչ է լինի, արդեն պիտի համակերպվեմ։ Առաջի սարսուռը անցավ մեջովս, երբ որ սմբոյին սկսին կտրտել։ Մենք ոչխարին թենց չենք արել կյանքում։ Մերոնք ոչխարի բուգը ծակում էին ու թողում են, որ հանգստանա։ Երբ որ անշարժանում էր ու անշնչանում, նոր կախում էին բարձր տեղից ու սկսում քերթել ու կտրտել։ Սրանք անում էին ճիշտ հակառակը։ Սկզբից քերթում ու կտրտում էին, հետո նոր վերջում բուգը ծակում։ Սմբոյի երկու ոտը արդեն կտրած էր։ Սմբոն գիտակցությունը կորցրել էր։ Այդ քաշքշող ամբոխի մեջ իր վիզա անօգնական էսկոմենքում էր թփրտում։ Վերջում, երբ որ թևերն ու ոտերը ամբողջությամբ կտրտված էին, մնացել էր մենակ մարմինը, կտրեցին գլուխը։ Կտրեցին ու շատ պերֆեկցիոնիստին հատուկ զգուշությամբ շարեցին նրա մարմնի մասերը իրար վրա ու գլուխն է դրին վերև։ Վահրամի մոտ չգիտեմ ոնց ստացվեց վեր կենալ ու թռվռալով փախնել, անօգուտ աշխատանք։ Այդ նման է այն բանի, որ մեռնելուց հետո ինչ-որ մեկին պատասխան ես տալու,
Արդյո կարեց իրեն ամեն ինչը, որ փրկես քո կյանքը։ Ու Վահրամն ուներ այդ պատասխանը, հա, արեցի, վեր կացավ ու սկսեցի վազել, բայց ապարդյուն։ Երկու ոտը կապած թռվռալով գնաց, ունգավ։ Օ, շատ խինդ ու ծիծաղի առիթ դարձավ այդ ամեն ինչը։ Մեկ նույնիսկ հանգստություն է իսկում և նայում է այդ շուրջը հավաքված թշնամական տղաներին։ Նրանց մոտ ամեն ինչ մեծ խաղաղ էր, մեծ հանգիստ էր։ Կտրտողը մի մարդն էր, մեջների ռիսկով է երևի։ Միշտ խմբը մտնումա մեկը, ով իրա վրա մեծ պատասխանատվություն է վերցնում, որ ասենք անեկդոտ պատմի, որովհետև կարող է լավ չստացվի ու չխնդան ու ինքը իրան վատը զգա, բայց ինքը իրա վրա այդ պատասխանատվությունը վերցնում ու կանգնում ու սկսում պատմել կամ երգել կամ ինչ-որ պատմություն պատմել, զվարճացնել կողքիններին։ Ես հիշում եմ մեր փոքրիկ խմբին զվարճացնողի մեռած աչքերը։ Նրանց մեջ փայլ կար, բայց մի տեսակ մեռած էր։ Վահրամն ընկավ գետնին, փորձեց մի քիչ էլ սողալ։ Ես չգիտեմ այդ պահին ինչ էի զգում Վահրամի հանդեպ։ Խիղճ, օգնելու ցանկություն, թե ինձ համարում էի դավաճանված, որովհետև նա մենակով վեր կացավ ու փախավ ինձ թողնելով այդտեղ։ Վահրամի բախտը բերեց, բայց նրան նստացրին, հենեցին մի ծառի ու աչքերն երեփակ սկսեցին կրակել հերթով։ Մեկի մոտ ստացվեց։ Մի քանի պատրոն ծակծկեցին Վահրամի մարմինն ու գլուխը, սեղմեցին նրան ծառին։ Վահրամն անշնչացավ, իսկ տղաների մեջ շունչ ծնվեց, մի ոգևորություն։ Ես խառնված կողքերս էի նայում։ Երբ որ փոքր ժամանակ նայում էի կենդանական աշխարհի վավերագրություններ, միշտ մեջս հարցեր առաջանում, ինչի է այդ եղջյուրը կամ այդ վայրի բիզոնը, ինչի է մի պահ հանգստանում, ինչ էլ չի թփրտում, չի փորձում պաշտպանվի, չի փորձում բազի, որ հարց ամնում մեջդ, ինքը չի կոչում, ինքը քո մեջ ապրում է, երկար ժամանակ ապրում է։ Ու այդ հարցի պատասխանը ես հենց այդ պահին ստացա, անիմաստ։ Փաստորեն կենդանիների մեջ բնազդով կամ չգիտեմ ոնց, գիտակցական, ենթագիտակցական, մի տեղ խորը թաղած է մի զգացողություն, որ անիմաստ էներգիա ծախսելու պետք չի։ Եթե նույնիսկ այդ անիմաստ ծախսած էներգիան կյանքդ փրկելու համար է պետք չի, որովհետև ինքը անիմաստ է։ Ու դու հանգստանում ես հանդարտվում։ Մի քանիսի հայացքը ուղղվեցին ինձ։ Պարզ էր, որ հաջորդը ես եմ։ Եթե ես էլ փորձեի պաշտպանվեմ, վեր կենամ թռվռանես, կոմեն կարող է նրանց մոտ այդ անհակ ծարավի զգացողությունը ավելի ուժեղանալ ու ինձ էլ մի բան անեին հենց այդ պահին։ Բայց իմ հանգստությունը նրանց համար ձանձրալի էր։ Ես գիտեի, որ անիմաստ էներգիա ծախսել պետք չի։ Դանակը խրել էին Սմբոյի մարմնի մեջ, մնացած մարմնի մասերը իրար վրա շարել էին վրան, երևի մոռացել էին իրենց կտրող գործիքի մասին։
Չնայած մոռանալը որն է իրանց տարածքն է, էլի որտեղ ինչ կուզեն գտողան։ Երբ որ զգացի, որ տվյալ պահին իմ վիճակը շատ անվտանգ է, հենց այդ պահին ոնց որ իմ մեջ նոր հասկացա, որ ընկերներիս սպանել են, խելագարի նման գլորվեցի դեպի սմբոն, գոռալով ու լացելով, ու մարմինս ինչքան հնարավոր է մոտեցրի նրա մարմնին։ Տղեկը, որ ձանձրացած արդեն միտեղ վերընկած թեթևառօրյական հարցեր էին ըստ երևույթին քննարկում, թե ում նասկին է ծակվել, ում կոշիկն է ոտերը հարում, տեսան այդ պատկերը ու սկսեցին հրճվել։ Ինձ մարմնից պոկեցին, քաշտվին մի 10 մետր հեռու, սմբոյի գլուխը գցեցին գետնին, ես խելագարված շարժվում էի դեպի սմբոյի գլուխը, իսկ նրանք սովորական մանկական մեջի շուն խաղի նման գլուխը տշում էին մեկը մյուսին, ու ես տենց էլ չէի հասնում ոչ մի ձև։ Պահ եկավ, երբ որ ես հոգնեցի, ցեխն ու կեղտը մտել էր աչքերիս ու քթիս, ծակերի մեջ ու ականջներիս, ոչ մի բան չէի լսում, ոչ մի բան չէի տենում, ուզում էի զուտ քնեմ հանգստանամ, երազում էի, որ դրանց մեջից մեկը խիստ թշնամական զգացումով ներծծված կուզենա ժամ առաջ ինձ ոչնչացնի ու գլխիցս կկրակի, ու ես կհանգստանամ կքնեմ։ Տենց մեկնվեցի գետնին, սրանք սմբոյի գլուխը թողեցին մոտս ու գնացին իրենց գործերով։ Մեկը այնքան հոգատար եղավ, որ եկավ ստուգեց կապերս։ Ինչ-որ պահի նկատեցի, որ կամաց սկսում է լուսանալ։ Պատերազմական տարածքում լուսաբացը շատ դաժան է, կրակոցներից ու բարձր պայթյուններից ոչ թռչնական համակարգը չված է առնում տվյալ տարածքից ու դու ոչ մի թռչունի ձայն չես լսում։ Արևը լուռում ուշ բարձրանում է վերև ու ոչ մեկ չկա, որ նրա գալուստը գովերքի։ Իմ մեջ չգիտեմ ինչի տպավորվել էր հենց այդ ամբողջին զվարճացնողի դաժան դեմքը, ուզում էի նրան քծծեմ ատամներով պատառ-պատառ, չգիտեմ խի էի ուզում, չգիտեմ այդ ինչ ցանկություն էր։ Երբ որ բոլորը արդեն ննջում էին, բացի մի քանի հոգուց, ովքեր հեռվում կանգնած հսկում էին սրանց հանգիստ քունը, գիտակցությունս կամաց սկսեց տեղը գալ։ Ձեռքերիս մեջ ամուր զգացի սառը մետաղի քաշը։ Դա սմբոյի մեջ խրված դանակն էր։ Այդ գիտակցությունը մի տեսակ շատ խորն է մեջդ, որ անիմաստ էներգիա ծախսել չի կարելի։ Նույնիսկ երբ որ ընկերոջդ մահն ես ծքում, եթե անիմաստ է, ուրեմն մնա տեղդ պարկած, ոչ մի շարժվի ու մի խելագար։ Ասում են խելագարությունը գիտակցության կորուստն է, բայց ես մտածում եմ, որ խելագարությունը դա ենթագիտակցության կորուստն է։ Որովհետև այն ինչը, որ դու ունես գլխիդ մեջ գաղափարներդ կան, բայց ենթագիտակցությունը կորչում է ու հիմք չունես, կենդանական բնածներդ ամբողջությամբ վերանում են։ Խումբը, որ մեզ գերի էր վերցրել, շատ մեծ չէր, բաղկացած էր 50-60 հոգուց։
Ես կտրտեցի կապերս, բայց դեռ վախենում էի շարժվեմ։ Ենթագիտակցությունս ինձ ստիպում էր, որ վեր կենամ ու փախնեմ, բայց գիտակցությունս ասում էր սպասի մի փոքր էլ, դեռ հարմար ժամանակը չի, մի քիչ է սպասի։ Վերջապես ենթագիտակցությունս հաղթեց ու ես վեր կացա տելիցս։ Թշնամիները քնած էին գետնին, վերնախավը վրանների մեջ։ Մի քանի պահակներ էլ հսկում էին նրանց հանգիստ քունը։ Որոշեցի սկսեմ պահակներից։ Միգուցե վեր կենայի ու ուղղակի փախնեի Վահրամի նման։ Բայց գիտեի, որ նրանք ինձ կնկատեն ու հետևիցս որս կսկսեն։ Միգուցե կհասնեի մեր տղեկի մոտ, մինչև նրանք կհասկանային, որ փախելն եմ, բայց հավանականությունը փոքր էր։ Մինչև այդ ես սպանում էի անգիտակցաբար։ Ես չէի տենում նրանում սպանելը։ Իսկ մի չորեքթաթ մոտեցել էի մեկին, ով դիմացս կանգնած էր մեջքով դեպի ինձ զենքը ուսին ու քթի տակ ինչ-որ բան էր մզմզում։ Ես հասկացա, որ նա մարդ էր, միգուցե մթի մեջ չէի հասկանում, որ նա շուն է, այլ գիտակցում էի, որ մարդ է։ Դիմացս կանգնած է մարդ, որի կոկորդը ուզում եմ կտրել։ Փոքրուց մսի հանդեպ ինչ-որ թաքնված ֆոբիա ունեի, երբ որ ատամիս տակ կրճիկ էր ընկնում, դա ողջ ջանս սարսռացնում էր, ու մեկ էլ դանակիս տակ ընկավ կրճիկ։ Ես ձեռով սեղմել էի այդ անդեր ու դուս մնացած պահակի բերանը ու ինչքան ուժ ունեի դանակս խորել, կոխել էի նրա կոկորդը ու պտտում էի քաշում ես կոմենկոմ։ Ու այդ խրճիկի ձայնը ամբողջ մարմնովս սարսուռ էր տանում։ Չգիտեմ աշխարհս փուլ եկավ նրա երեսից, որ մարդ եմ սպանել, թե որ այդ զգացողությունը կրկնապատկված ու հազարապատկված ընկավ վրես։ Սպանեցի մեկին, երկրորդին, երրորդին, աչքերիս առաջ են սադիստ կտրտողներ նրա վայրենի դեմքը ու ընկերներիս մարմինները, որ ուզում էի հետս տանեմ, չգիտեմ խի էի ուզում տանը։ Ինչ-որ պահ հասկացա, որ վազում եմ ձեռքերիս մեջ սմբոյի գլուխը։ Չգիտեմ քանիսին էի սպանել։ Մենակ հիշում եմ են, որ սմբոյի գլուխն է ձեռքերիս մեջ։ Հիշում եմ են սադիստի դեմքը ու տնում եմ ճանապարհը, որով վազում եմ։ Խելագարված լացակումից վազում էի, վազում ու հասա մեր պոստերին։ Հերվից ձեն տվին, պահանջեցին կանգնել, թե չկկրակեն։ Ես խոսեցի հայերեն, ասեցի վաշտիս համարը, ասեցին զգույշ ու դանդաղ մոտենամ իրանց։ Մոտեցա, մեր կողմում էի արդեն, ճիշտ այս զինվորներից արդեն մինչև ոսկորներս վախենում էի, կապ չունի, որ մասին են պատկանում նրանք։ Իրար վրա սկսեցին հարցեր տալ, ոչ մի հարցի չէի պատասխան։ Մեջներից մի խելացի ասավ, լավ տղեկ, ոնց որ տանջվածա թողեք նստի հանգստանա, թեյ բերեք։ Ինձ թվում էր, թե ոչ մեկ դեռ ուշադրություն չի դարձնում ձեռքիս գլխին։ Նստեցի մի ձեռքով ամուր սխմել էի սմբոյի գլուխը, մյուս ձեռքով թեյի բաժակը, որ շատ տաք էր, վառում էր ձեռս, բայց չէի ուզում բաց թողալ։ Գիտակցությունս եկավ այն պահին և պատմում էի ու խոսում։ Ինձ թվում է պատմել եմ բոլորը, պատմել եմ սմբոյի մահը, պատմել եմ Վահրամի մահը, պատմել եմ թշնամիների կոտորածը, որ կազմակերպել էի արունոտ ձեռքերովս։ Թեյս վերջացել էր արդեն, բաժակը դրի մի կողմ, տղեկին ասի, որ բահ տան, որ ուզում եմ թաղեմ սմբոյի գլուխը։
երեխեք շատ պատկառանքով էին մոտենում ինձ, մի տեսակ հարգանքի զգացում ունեին, չգիտեմ նրա համար, որ մի քանի տասնյակ թշնամի եմ ոչնչացրել, թե նրա համար, որ ընկերոջս հետս բերել եմ, նույնիսկ փոսփորեցին իրանք իրանց ձեռքով, ես մի կտոր գտա, փռեցի գետնին, որպեսզի գլուխը փաթաթեմ մեջ, 2 ձեռով բռնեցի գլուխը, հեռացրի մարմնից, որ վերջի անգամ սմբոյի դեմքը տենամ, ուստի գիտակցությունս խախտվեց երկրորդ անգամ, աչքիս առաջ երևաց են սադիստի դեմքը, որը տենց հաճույքով կտրտում էր սմբոյին, չհավատացի աչքերիս, մի անգամ էլ նայեցի, հասկացա, որ սմբոյի գլուխը չի որ բերել եմ, գցեցի գետնին ու ոտքով ինչքան ուժ ունեի հարվածեցի այդ կրծքին, այանս ծարավը դեռ չէր հագեց է, տայքը անհասկանալի դեմքեր ընդունեցին, ես էլ ասի, որ ես շան գլուխ եմ բերել պատահաբար, սրանք հևոքևոված սկսեցին տշմշատն իրանց մեջ, առավոտը զարթնի ու տեսա, որ այդ գլուխը ցցի վրա տնկած էր վրանիս առաջ, Առավոտը գիտակցեցի, որ ես դառել եմ այն ինչին, որ գնում էի ողջ կյանքիս ընթացքում, այն ինչը գիտեի փոքրուց, գիտեի, որ ես մարդասպան եմ, մարդը, որը ոչնչացնում է մյուս մարդկանց, հրամանատարը եկավ ինձ պարգևատրումներ եւ այլն գովեստի խոսքեր, դարձրին հերոս, ինչա հերոսությունը, ինչ են հերոսները ծնվում պատերազմի ժամանակ, ինձ ասեցին, որ ես վաստակել եմ հանգստի իրավունքով, կարող եմ մի քանի շաբաթ հանգստանալ քաղաքում, դա ինձ կգոհացներ ընդամենը 2 օր առաջ, բայց ես արդեն այն էի ինչ որ կամ, ես իմ փրկության համար հին աստվածներին զոհ էի մատուցել, ու նրանք մտել էին իմ սրտի մեջ ու դառել իմ տիրակալը, իսկ տիրակալը քչով չի բավարարվում, տիրակալիդ նոր զոհեր են պետք, նա անհագա, արուն է ուզում, այդ կենսական հեղուկը նրան պետք է, որ ապրի սրտիդ մեջ, նրան մեռնելուց հետո չգիտեմ, թե հետդ ինչ է կատարվում, բայց դու վստահ ես, որ չի կարելի թույլ տալ, որ նրանք մեռնեն, մի քանի օրից մենք գիշերով հարձակվեցինք, գրավեցինք պոստ, գերիներ, ու սկսվեց մեր խրախճանքը, արդեն հանգիստ էինք, պահակները նշանակված էին, իսկ մենք մնացածս վայելում էինք մեր վաստակած հանգիստը, եկավ են պահը, որ ես հասկացա, որ տղաները ձանձրանում են, ու զվարճանքի կարիք ունեն, ես դառա այն մարդը, որ խնջույքների ժամանակ հարցնում են, իսկ ոչխարնով կմորթի ու մեկը ասում է ես, ճիշտ է այդ հարցը ոչ մեկ չէր տվել, բայց ես կանգնեցի ու ասեցի ես, ու անցա շներին կտրտելու գործ, շները վախեցած էին, իմ պես վախեցած էին, բայց դա ինձ չէր կանգնացնում,
ես հրճվանք էի ապրում, ու հրճվում էին նաև իմ ընկերները։ Ես տենում էի այդ ընկերներից մեջ, որ նրանք անվերջ վստահում են ինձ, որ մտածում են, որ ես գիտեմ, որ նա ճիշտ է։ Ես այդ ձև ասում էի, թե դա տենց է կա։ Դու պրծավ պատերազմը։ Պատերազմն ու զվարճանքները պրծան, հին աստվածները մնացին։ Ում ապետ պատերազմի ժամանակ ծնված հերոսը խաղաղության մեջ, ոչ մեկի։ Դա զուտ սրտաճմլիկ խոսքեր չեն, ուղղակի իսկապես ոչ մեկի պետք չէ։ Մարդասպանության մեքենա, մարդկային մարմինները կեղեքով ու ոչնչացնող մեքենան խաղաղության պայմաններում ոչ մեկի պետք չի։ Շատերը խելագարվում են, շատերը ընտանիք են կազմում, փորձում են սկսել ամեն ինչ զրոյից։ Միգուցե դրանք հենց նրանք են, ովքեր են սահմանը չեն անցել, որ անցա ես։ Սապունի պղպջակը ինքը իրանով հրաշք է, բայց երբ պայթացնում ես, տեսնում ես, որ մեջը ոչինչ չկա, ու այդ հրաշքը կորչում է։ Նույնը մարդիկ են։ Մի անգամ, երբ որ կտրում ես նրանց մաշկը ու տեսնում ես ներսը ինչ է, մարդու արժեքը կորչում է քո համար մեկընդմիշտ։ Մարդը քեզ համար ոչխարից ոչինչով չի տարբերվում։ Չգիտեմ մորգի աշխատողները ոնց են այս ամեն ինչի տակից դուրս գալի, միգուցե նրա համար, որ իրանց մոտ արդեն մեռած մարդիկ են բերում, արդեն պայթած պղպջակներ։ Բայց ես 4 ամիս տնից դուրս չեմ գալիս, որտեվ փողոցում քայլող մարդիկ իմ համար ընդամենը զոհեր են, հեշտ նշանակետեր, որոնց կարելի է հեշտությամբ ոչնչացնել ու գոհացնել հին աստվածներին։ Պատերազմն ու խրախճանքը վերջանում է, բայց հին աստվածները մնում են։ Ու նրանց պահանջն էլ ամնում, նրանց այլան ծարավն էլ ամնում։ Դու ես մենակ, արունը ու հին աստվածները, իսկ են երազանքներն ու մտերիմները ու հարազատները, որ թողել ես քաղաքում, արդեն քունը չեն։ Դու նրանց մասը վաղուց չես կազմում։ Դու ընդամենը հին Աստծու գործիք ես, որ պետք է հագեցնես նրա արյան ծարավը։